Զորադաշտում պահեստազորայիններն են վարժական հավաքի մասնակիցները։ Առաջին օրերի դասերն ու պարապմունքներն ամփոփում են զորավարժությամբ։ Նախքան պարապմունքը սկսելը, մենք գործողությունները ջոկեր իրանատարն են եւ ամբողջ անձնակազմին։ Բացատրել ենք, թե իրանից ինչա ներկայացնում պաշտպանությունը, ինչա ներկայացնում հարձակումը։ Զորավարժության բոլոր մասնակիցները վարժական հավաքի կազմից են, ենթականներն էլ, հրամանատարներն էլ, եւ զինված ուժերի պատասխանատու սպաները տեսական դասերի ընթացքում ուսուցանել են փոքր ստորաբաժանումների հրամանատարներին ինքնուրույն եւ համարձակ որոշումներ ընդունել ստանձնած դիրքը պաշտպանելիս։ Խնդիրը տվել եմ, պոստը նշել եմ նախնական հետախուզական տվյալները եւ իրենք իրենց գործողությունները պլանավորել են եւ իրականացրել են իրենք իրենց, այսինքն մենք դրանում որոշումը եւ գործողությունը լրիվ ջոկերի իրանատարներին է եղել։ Կարևոր է հետաքրքիր ու արդյունավետ, այսպես են բնութագրում հավաքը իրենք քաղաքացիական կյանքից կարճ ժամանակով բանակ վերադարձածները։ Հագեցած օրակարգն ու խտացված դասերն ամեն պահ են մասնակցին կոպված զինվոր դարձնում։ Առաջին շաբաթն ամփոփում են զորախաղով, որտեղ նախնական արդյունքներն արդեն գոհացուցիչ են։ Հայրենիքի անվտանգության ապահովումը, մշտական պատրաստությունը, կրակային վարժանքին մասնակցությունը մեր բոլոր հայրենակիցների առաքելությունն է։ Պահեստազորայիններն այս գաղափարով են ներկայացել ու հավաքի մասնակիցը դարձել։ Այստեղ պարապմունքները մի ամբողջ օր են տևում, որքան էլ դասերը երկար են, մասնակիցները չեն հոգնում, հատկապես գործնական վարժանքները կատարում են բարձր պատասխանատվությամբ։ Այս մոտեցումն է օգնելու, փրկելու, առաջադրանքը կատարելու, նպաստելու հարկեղած դեպքում։ Վարժանքները անց են կացվում բարձր մակարդակով, մեր սպաները, մեր դասավանդող սպաները իրենց հմտություններով իսկապես շատ կարևոր ինֆորմացիա են մեզ հաղորդում։ Այդ ինֆորմացիան յուրացնում ենք եւ յուրաքանչյուր շարքում կանգնած զինվոր իր խնդիրը գիտի եւ պարապմունքների ընթացքում նա փորձառություն է ձեռք բերում։ Պահեստազորայիններից շատերը մարտական գործողությունների մասնակից են, որոշները մանրամասն գիտեն, ինչպես են ծավալվում գրողները, հետմղում հակագրողները եւ գիտակցում են, թե ինչու է պետք ամեն ռոպեն ծախսել նոր գիտելիք ստանալու, նոր փորձ ձեռք բերելու համար։ Յուրաքանչյուր մարդ պետք է անպայմանահազանգի կանչին եւ առաջին օրվանից համալրի շարքերը հանուն հայրենիքի, հանուն մեր ընտանիքների, հանուն մեր մայրերի եւ հանուն այն գաղափարի, որ մենք արտահայտում ենք։ Այդ գաղափարները արդարացնելու, ամրապնդելու համար պետք է մենք յուրաքանչյուր ոք մասնակցի այս հավաքներին։ Եվ այսպես 25 օր վարժական հավաքների այս մասնակիցներին առջևում սպասում են նոր առաջադրանքներ, նոր պատրաստություն։ Հետո նրանք կվերադառնան տուն իրենց քաղաքացիական աշխատանքին, լավագույնները խրախուսանքով, գուցե նաև զինվորական մեկ աստիճան բարձր կոչումով։ Նրանց կփոխարինի հաջորդ խումբը։ Սա կարևորագույն գործընթաց է պահեստազորի կարողությունները ամրապնդելու եւ հայրենիքի անվտանգության գործում բոլորի շոշափելի ու անմիջական մասնակցությունն ապահովելու հարցում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատերյան, Զինուշ։